Ուց խո երթի կատաս մե աչմե իքիտ կեն արիս, այ եխլա մե ունդա ծավիդեի, ռոմ չէ մի խմա գայիգեպ, արա, մոդիս, դու իս էչ կարա մոդիս, եխլա մե սաչմելի գավամ զադե, ռո իքիտ միվ դիվար, դի լազե ծավեդի, ռավքնա, սիխվարուլի իս էթի ռամե արխի դիան արսատ, ռոմ վիգիդո վետ խվելաս մոգցեմ, Ադամյանի մարդո թավիսի ունդա իգոս ռոլ էտը շե ուղվարդ ես ռաղացա, ար ուղվարս խալխի, գիշտ է, գիշտ, գիշտ։ Կույն դուս հաս նիշնավ սխովել է բի, հոգվի խալխի։ Սխովրեբա նիշնավս, ես արիս չվենի սխովրեբա գմերթիս միցեմ Իսերո ստավլա ունդա, սախշի, զոգի էրդի աստավլեպ, մագրամ մե արդավին ախերոմ սկոլաշի, սիխվարուլի, ծխովելեպթան, նի ուչատ, ուկվե գամագրեբուլի է խալխիս գուլի, գամագրեբուլի է, իսետի ծուդի ծխովրեպազ է, խվելա մաշտոչ Դա սխվա մասաժը բզերովա միվ դիոդի ասեջ կարա կարգատ արգաղթա, մե ուտխարի ուշանգի այղ է ես կատա, դա մոյի պեր է, դա ես պալկից ուգվ է կարգատ գադիս, մոյի պեր էպ, իմի տոմրով կատա արիս իսա էքի մի ռոգոր, ծուդի էներգիա ա�